Եթե կառավարությունը ազգային ժողովին փող չտա, նոր պատգամավորները կգան խորհրդարան, բայց կհայտնվեն շինհրապարակում։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը մի քանի անգամ դիմել է կառավարությանը։ Մենք դիմել ենք կառավարությանը հատկացնելու համապատասխան գումարներ 109 միլիոն եւ 205 միլիոն, երկու դեպքում մենք ստացել ենք 0։ Կառավարությունը փող չի տալիս օրենսդիրին, որովհետև ինքն էլ չունի։ Խնայելու համար փորձում են ծառայողական մեքենաների թիվը կրճատել։ Երբ որ քննարկում ենք ավտոմեքենաների կրճատումը, մենք նաև մտածում ենք, լավ, այդ վարորդների հարցը ինչ ա լինել։ Օպտիմալացում որոշ ոլորտներում կանեն առանց կտրուկ քայլերի։ Այլապես Աղաջանյանի խոսքով անխուսափելի է սոցիալական հետևանքը։ Քանի մարդ կկրճատվի հունվարից հետո, դեռ պարզ չէ։ Հաշվարկներ այս պահին դեռ չկան, բայց ինչպես ես ասացի, ընդհանուր տրամաբանությունը, ընդհանուր նոր կառավարության, ուրեմն, գործելաոճը միտված է լինելու դրան։ 2018-ին կառավարությունը 19 միլիարդ դրամից ծախսել է 11-ը, բայց վերջնահաշվարկ տարեվերջին կանեն։ Հաջորդ տարվա բյուջեով էլ գրեթե 20 միլիարդ դրամ կստանան։ Արդարադատության նախարարությունն բյուջեի իրենց մասից դժգոհ են, բայց գիտակցում են, փողը քիչ է։ Մենք նաև նախատեսել էինք գալիք տարվա ծախսերում նոր քրեակատորական հիմնարկի մեկնարկի համար 1 միլիարդ դրամի չափով գումար, ընդհանուրը 4.9 միլիարդ է, դա գործի քրեակատորական հիմնարկը փոխարինելու համար նախատեսված գումարն է, սակայն դեռևս այն ընդգրկված չի, պայմանավորված բյուջետային միջոցների սղությամբ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ նաև ֆինանսապես է պատրաստվում արտահերթ խորհրդարանական ընտրություններին, դրա համար էլ փող է պետք, հատկացում պահուստային ֆոնդից կլինի։ Կարեն Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։